հարկարևորություն եւ Սուրբ Հոգու ամեն։ Սաղմոսի մեջ ասում է, որ այդ Սաղմոս գրողը, Սաղմոս երգողը ասում է, Տեր, հացիր իմ աչքերը, որպեսզի քո օրենքից հրաշքներ տեսնեմ։ Այսինքն, Սաղմոս երգում խնդրում է Աստծուն, որպեսզի ոչ թե օրենքի մեջ հրաշքներ հայտնվի, այլ օրենքի մեջ հրաշքները, որ արդեն կան, ինքը բացիր աչքերը, որպեսզի տեսնի այդ հրաշքները։ Աստծո խոսքը հրաշքներով լեցուն է, բայց մեր աչքերը փակեն։ Ինչպես պետքա բացվի մեր աչքերը, որպեսզի մենք տեսնենք։ Սաղմոս երգում ասում է, Տեր, բացիր իմ աչքերը, այսինքն Աստված պետքա բացի մեր աչքերը։ Սուրբ Հոգու միջոցով է գրված այս Աստվածաշունչ մատյանը, եւ Սուրբ Հոգին պետքա բացի մեր աչքերը, որպեսզի կարողանանք տեսնել այդ հրաշքները։ Ես երիտասարդ էի ժամանակին եւ նորահավատ, եւ մեկ օր զրուցում էինք Համլետ եղբոր հետ Աստծո խոսքի մասին, եւ Համլետ եղբայրը պատմեց իր երիտասարդության տարիները, ասում է, մի օր կարդում եմ Թվոց գիրքի մեջ, հիշում եք, որ ղերտացիների անդրանիկներով փրկագնվեց ամբողջ Իսրայելի անդրանիկները, եւ հաշվեցին ղերտացիների քանակը, այդ անդրանիկների քանակը, ղերտացիների քանակը եւ Իսրայելի անդրանիկների քանակը, եւ հաշվեցին, ես այստեղ կարդամ այդ հատվածը, Թվոց 3-րդ գլուխն է, 46-ից 49-ը, եւ Իսրայելի որդիներից, ղերտացիներից ավել եղող այն 273-ին փրկագնելու համար յուրաքանչյուր անձի համար 5 սիկը կառնես, ըստ սրբարանի սիկի կառնես, 1 սիկը 20 կերատե, նրանց մեջ ավելացածների փրկագինը Ահրոնին եւ նրա որդիներին կտաս։ Եվ Մովսեսը հեֆտացիներով փրկվածներով ավելացածներից փրկագին վերցրեց։ Համլետ եղբայրը պատմել, ասում է, 273 թիվը, որ կարդացի, շշմեցի, ասեցի, սենց բան ոս կարա լինի։ Ես էլ գլխին գա անմիջապես, ասի, աբսոլյուտնի զրոնա, բացարձակ զրոնա, ասեց, հա, հիշացնեմ ձեզ ինչա բացարձակ զրոն, եթե ֆիզիկայի մոռացել եք դպրոցական։ Մենք ասում ենք 0 աստիճան, չէ՞, եւ ասում ենք մինուս 5, մինուս 10, այսինքն բացարձակ զրոն է նա, որ այլ մինուս չկա, վերջը, էլի։ Եվ ֆիզիկայի մեջ, ֆիզիկային անցել ենք, որ մինուս 273-ը դա բարձարձակ զրոնն է, որից ներքև այս բնության մեջ, այս տիեզերքում, դրանից ներքև ջերմաստիճանը չկա, զրոն է, վերջն է, սա բարձարձակ զրոն է։ Իսկ մեր, եթե չգիտեք, այս զրոն որտեղից է, այս ցելսիուսի զրոն, սա ջրի եռման, որ գազ է դառնում, և որ սառույց է դառնում, պնդացման աստիճաններն է, 100 աստիճան, պետք է եռման աստիճանն է, զրոնը զբաննա։ Սա ուրեմն, բայց իրականության մեջ սա 0 չի, բացարձակ 0, աբսոլյուտնի 0, սա 273 աստիճանը 0-ից ցածր, այսինքն դրանից են կողմ 0 չկա։ Համլետ եղբայրը ասեց, այդ 273-ը, որ կարդացի, հասկացա, որ ստեղ ինչ-որ հրաշք է կատարվել, որովհետև այդ գյուտը արել են 19-րդ, 18-րդ դարում, այդ 273-ի, սա գրվել է մի քանի հազար տարի առաջ դրա։ Այս խոսակցությունը տենց հիշեցի ես, որովհետև տեսա, որ այն գրքերը, որ մեզ թվում էր, օրինակ Թվոց գիրքը, ձանձրանի գիրքա թվում, թվեր են գրած անընդհատ, բայց նույնիսկ այստեղ Աստված, նույնիսկ մեկ հոգի, որը կարող էր կարդալ սա, ասենք մեկ ֆիզիկոս կարդալ եւ դարձի գար, Աստված արդեն, քանի որ աշխարհի սկզբից գիտեր բոլոր ծնված մարդկանց, ովքեր որ հիմա կան, ովքեր որ հետո են լինելու, Աստված բոլորին գիտի։ Եվ ինքը իր խոսքը այնպես է գրել, որ բոլորի սրտի վրա, սրտի հետ խոսա, մեկի հետ մաթեմատիկայով, ֆիզիկայով, մեկի հետ ուրիշ ձևով, բայց Աստված հոգատանում բոլորիս համար, որպեսզի մենք բացվի մեր աչքերը, մենք տեսնենք իր հրաշքները, եւ ուրեմն փառավորենք Աստծուն։ Եվ այստեղ եւս վերջերս կարդում էի էլի այս հատվածից մեկ հետաքրքիր բան, հայրերից մեկի մեկնությունը, ասում է, ինչու է գրած 5 սիկը, Սրբարանի այդ սիկը, սիկը կամ շեկել, շեկել լսել եք, դա Իսրայելի փողն է, նույն ես բանն է, հիմա Իսրայելում ես սիկըղներն են օգտագործում, շեկելն են օգտագործում, իրանց դրամն է, իրանց
ազգային վալյուտան։ Ինչու 5? Ասում ասա, որովհետև սա փրկագնում էր։ Եվ փրկագնեց Հիսուսը մեզ, որպես իրական Անդրանիկ, իրոք Անդրանիկը Հիսուսն էր, որը ծնվեց Սուրբ Հույս Մարիամից, եւ ինքը փրկագնեց մեզ իր 5 վերքերով։ Հիսուսի ձեռքերի, ոտքերի եւ գողի վերքը 5-5 են, չէ՞։ Այդ 5 վերքերով Հիսուսը փրկագնեց մեզ։ Այսինքն խաչի վրա կատարվեց այս թվոց գրքի մեջի գրված օրենքը, խաչի վրա կատարվեց օրենքը, ամբողջ օրենքը կատարվեց խաչի վրա, եւ Հիսուս ասում է, ամեն բան կատարվեց։ Իրոք փրկագնումը մարդկության եւ մեր անհատական խաչի վրա Հիսուսը կատարեց։ Մեկ ամիս առաջ մտավորապես մեկ գիրք էի կարդում, որտեղ գրված էր խաչի նշանի մասին հինուխտի մեջ, թե ինչպես է Աստված խաչի նշանի միջոցով հինուխտի մեջ այսպես պատգամներ ուղարկել, եւ ձեզ ասեմ, որ շատ զարմանալի գիրք էր ինձ համար, որովհետեւ մի քանի բան դե գիտեինք, լսել էինք, կարդացել էի, բայց այս մարդը, որը հավաքել էր բոլոր հայրերի մեկնությունները, սկսում էր հենց ծննդոց գրքից, հենց ստեղծագործությունից, ապացուցելով, որ Աստված տիեզերքի հիմքը, երկրագնդի հիմքը դնելուց խաչով ա դրել, եւ ինքը այդպես օրինակներ էր բերում, շատ երկար ա դա, հիմա ինչ ասեմ, այդ բոլորը ես կարդացի եւ անհնար էր այսպես, բայց մարդիկ, իրոք մարդկանց աչքերը Սուրբ Հոգին բացել այս հրաշքները տեսել են Աստծո խոսքից, եւ մի փոքր հատված այդ բանից ես առանձնացրեցի, որպեսզի այսօր ձեզ պատմեմ, մի փոքրիկ, շատ փոքրիկ հատված Մովսեսի հետ կապված, ուրեմն դեպքերի, Մովսեսը եւ խաչը, այսպես ասած, վերնագրենք այսօրվա քարոզը, եւ էլի այդ Մովսեսի հետ պատմած այդ պատմությունները, այդ խաչի նշանները շատ են, ես մի քանի հատ եմ ընտրել ընդամենը, որովհետեւ քարոզի ես կես ժամը թույլ չի տա այդ ամբողջը, նույնիսկ Մովսեսի հետ կապված այդ ամբողջ նշանները, խաչի նշանները պատմել, դրա համար մի քանի բան կասենք, ամենահայտնի բաները, որ մենք գիտենք։ Առաջին բանը, որ ուզում եմ հիշեք, Իսրայելին Եգիպտոսից դուրս հանելուց Տեր Աստվածը ասեց, որ այդ գարանը մորթեն 1 տարեկան չէ, եւ արյունը կսեն դրան, ուրեմն, վերևի եւ երկու կողքերը։ Սա, ուրեմն, խաչի նշան էր, դրան կողքը եւ վերևը, եթե այսպես միացնենք իրար, կտեսնենք, որ խաչի նշան ա լինում, եւ խաչի վրա սա խորհուրդն էր, որ խաչի վրա թափված արյունով Քրիստոսը ազատում ա մեզ, խաչի միջոցով ազատում ա մեզ մահվանից, եւ իր մահով ինքը, ինչպես այդ զատկական գառը, որ մահացավ եւ Իսրայելին փրկեց, ահա Քրիստոսը իր մահով, խաչի վրա մահով մեզ մահվանից փրկում ա։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ հիշեք, սա Մովսեսի գավազանով կարմիր ծովը ճեղքելն էր։ Սկզբից, եթե հիշում եք, Տեր Աստվածը Մովսեսին ասում է, մեկնիր գավազանը, չէ՞, որպեսզի ծովը բացվի, հետո ասում է, հետ բեր այդ գավազ, այդ խոսքը, որ Աստված արդեն բանանելուց հետո, երբ որ Իսրայելը ասում է կարմիր ծովով եւ Մովսեսը հետ ա տալիս, այս խոսքը այնպես ա գրած, որ սկզբից, որ Մովսեսին ասում է, մեկնիր գավազանը, ցա այս նշանն ա, պատկերացրեք Մովսեսի գավազանը, այսպես ա անում Մովսեսը, այսպես, հա, եւ կարմիր ծովը ճեղքում ա, եւ երկրորդ անգամ, որ պետք ա փակվի, այսպես ա, ուրեմն, ուղղահայաց եւ հորիզոնական այս բանը, որը խաչի նշան է, եւ տեսնում ենք, որ գավազանի միջոցով, խաչի նշանի միջոցով ճեղքվում ա կարմիր ծովը, որը կյանք էր Իսրայելի համար, եւ նույն խաչը մահ էր, ուրեմն, Եգիպտոսի համար, երբ որ փորձեցին այդ ճանապարհը հասնել, սա նույնպես, ուրեմն, խաչի նշանն էր, որ մեր հայրերը իրենց բացված աչքերով տեսել են այս հրաշքները Աստծո Սուրբ գրքի մեջ։ Հաջորդ նշանը, որի մասին կուզենայինք, որ հիշենք, սա Ամաղեկի հետ, երբ որ պատերազմում էր, Մովսեսը գնաց, կանգնեց մեկ բարձր տեղ, չէ, ժայռի վրա, եւ աղոթք էր անում, եւ ձեռքերը տարածելով էր աղոթք անում, ձեռքերը տարածած Մովսեսը աղոթք էր անում, որը խաչի նշանն էր, խորհրդանշում էր խաչի նշանը, եւ քանի այս խաչի նշանը կար, Իսրայելը հաղթում էր, հենց Մովսեսը իջացնում էր ձեռքերը, այսինքն խաչը չկար արդեն, Ամաղեկն էր սկսում հաղթել, Իսրայելի ճշնամին էր սկսում հաղթել, եւ այն աստիճանի այս բանը պատերազմը երկարեց, որ Ահարոնը եւ Օվրը եկան, եւ Մովսեսի ձեռքերը էլ պահած պահեցին,
parzat pahetzi, aici când e tăcut, nu știu, spes, aici când pahetzi, mici amagi că lăriv parcovet, iev, vreme Israel a haftez. Iev, Pogos Arrakhial-ը Timoteus-in ուղղված թղթում ասում է, ես ուզում եմ, որ մարդիկ իրենց ձեռքերը տարածելով աղոթք անեն, իրենց ձեռքերը բարձրացնելով աղոթք անեն. Այսինքն, Պողոս Առաքյալը ասում է, որ աղոթելուց մենք էլ խաչի նշանը պիտի մեր վրա վերցնենք, որպեսզի Աստծուն լսելի լինի. Սա շատ կարևոր է, որպեսզի մենք խաչի նշանը միշտ մեր մտքի մեջ և մեր վրա ունենանք. Ամենահայտնի հաջորդ հատվածը սա էր, որ հենց Հիսուսը ինքը խոսում էր. Պղնձեոցը, չէ՞, հիշում եք Նիկոդեմոսին ասեց, որ ինչպես Հովանեսի ավետարանի 3:14-ում ագրված է, ինչպես որ Մովսեսը օձը բարձրացեց, այդպես ուրեմն մարդու որդին պիտի բարձրանա. Այս պատմությունը շատ լավ գիտենք և գիտենք, թե ինչպես այդ օձը, որը այդ գավազանի վրա էր, որը խաչի խորհուրդ ուներ, հենց այդպես էլ Քրիստոսը բարձրացավ խաչի վրա, և գիտենք, որ այդ օձը, օձը ինքը թունավոր կենդանի է, մեջը թույն ունի, բայց այդ պղնձե օձը մեջը թույն չուներ։ Սա նշանակում է, որ Հիսուսը ամեն բանով նման էր մեզ, մարդեր, բացի միայն մեկ բանից, որ իր մեջ մեղքի թույնը չուներ, մեղք չուներ, այսինքն։ Դրա համար էլ, երբ որ մարդիկ նայում էին հավատով այդ օձին, իրանց մեջի այդ թույնը, որ օձը կծել էր և իրանց մեջ թույն կար, իրանց թույնը վերանում էր։ Ահա մենք էլ, որ նայում ենք հավատով Քրիստոսի խաչին, Քրիստոսին, ահա մեր մեջ է մեղավոր էությունը, մեր թույնը, մեր մեղքի թույնը վերանում է, որովհետև Քրիստոսը մեր բոլոր մեղքերը վերցրեց իր վրա։ Հաջորդ նշանը, որ ուզենայի խոսենք, սերի քույրերս, եղբայրներս, սա Ահարոնի ծաղկած գավազանն էր։ Հենց այս նշանն են, հենց այս նյութն են վերցրել մեր եկեղեցու հայրերը, մեր հայկական խաչը նկարելուց, Ահարոնի ծաղկած գավազանը, խաչը ծաղկած, որը և նաև պտուղ տվեց, չէ՞, ուրեմն Ահարոնի գավազանը ծաղկեց և պտուղ տվեց, հիշում եք ինչ պտուղ տվեց, նուշ էր, նուշ, կամ ընկույս, տարբեր ձևով է թարգմանվում, հիմնականում նուշ են թարգմանում, կամ ընկույս, և ահա տեսնում ենք ինչի նուշ, ինչի ընկույս, ինչպես նուշը կամ ընկույզը դրսից չորա ուտել չի մնում, չէ՞, ատամներդ կկոտրես, բայց երբ որ կոտրում ես, ներսինը արդեն շատ օգտակար է և հաճելի է։ Ահա այսպես էլ առաջի հայացքից խաչը, չարչարանքը, բանը այսպես դժվար է թվում, անընկալելի է թվում, անընդունելի է թվում, բայց երբ որ մենք խորանում ենք Քրիստոսի արած գործի մեջ, շատ քաղցրա լինում և այդ դժվար բանը, որ խաչի ճանապարհը, որ բոլորս ավետարանը ասում է, ովքեր ուզում են գործկառակելություն ագրած, քարոզելուց առաքյալները ասում են, ովքեր ուզում են քրիստոնեական կյանք ապրեն, պետք է նեղություն և լարապանք չարչարանք կրեն։ Սա է ավետարանը, սա ոչ բոլորին է հաճելի։ Իհարկե, երբ որ լսում ես, դժվար է, բայց երբ որ, այսպես ասած, էությունը կարողանում ես հասկանալ, շատ հաճելի և շատ ուրեմն քաղցրալի։ Եվ այս Ահարոնի ծաղկած գավազանը, որը ծաղկեց և նուշ տվեց, այդ նուշը, այդ պտուղը գավազանի հենց Հիսուսը ինքն էր, չէ՞, խաչի պտուղը Հիսուս Քրիստոսը։ Կարդում ենք նուշի մասին երկու տեղ, երկու տեղ չի, բայց ես երկու տեղ կարդամ Աստծո խոսքից, առաջինը Երեմիայի մարգարեությունն է, 1:11, և տիրոջ խոսքը ինձ եղավ ասելով, ինչ ես տեսնում Երեմիա, և ասացի, մի նշենու գավազան եմ տեսնում, ահա տեսնում ենք, որ Աստված խաչի նշանը Երեմիային ցույց տվեց, նշենու գավազանը, որով պետք է ուրեմն փրկությունը լիներ և որով Աստված պատգամ ուներ հայտնել։ Այդ նույն նշենու գավազանը մենք կարդում ենք երկոցի մեջ։ Երկոց 6, Երկոց 6:11. Ընկուզենիների պարտեզնի չա, հովտի պտուղը տեսնելու, նայելու, թե արդյոք որդատունքը բողբոջել է, նռնելիները ծաղկել են։ Ընկուզենիների պարտեզը իչա, որպեսի տեսնեն պտուղը աճել է, նռնելիները որդատունքը բողբոջել է։ Սա խորհուրդն էր խաչի, այդ նույն գավազանի, ընկուզենու գավազանի կամ նուշի գավազանի, որի միջոցով
Hristosă pentru că ai zvortatunchi, că tu gătaș, ira ariună tar, vă rog pentru că ai znura aracanăr, nu răghide gheche vețină ce, Hristosii ariunov, Hristosii et cohis dursecaș gerov, ca să mă vorbeți ai gheche vețin. E în tara pe zgavazană, șat care vor nășana cu ciunul neastrofos chimeci. Șat care vor nășana cu ciunul. Mencor, Hishen, amena haitni sarmosă, tere im hovivne. Ce? Xan e recherul sarmosă. Este, este simi, e ta cărchiș banca. Asume, e te an cam mahavan stverit zolit ansnem, chariș ce-n vahena. În ciuci vahena, mahavan stverit. Cani vor, tu ințetes, cot supnu gavazană, նրանք ինձ մխիթարում են։ Քանի որ Աստված մեզ հետ է եւ նրա ցուպը եւ գավազանը ուրեմն ինձ մխիթարում է։ Ես միշտ կարդացել եմ, միշտ այս Սաղմոսը կարդացել եմ, հասկացել եմ որ Քրիստոսի մասին է, հասկացել եմ որ խաչի մասին է, բայց երբեք չէի պատկերացնում որ այս բառը ցուպ եւ գավազան։ Սա է հենց խաչի նշանը կազմում, բայց հայրերը Փառք Աստծո հասկացել են եւ ուրեմն փոխանցել են մեզ եւ մենք պետք է օգտվենք մեր հայրերի հարստությունից, այս եկեղեցու կուտակած հարստությունից։ Ցուկ եւ գավազան, երկուսը իրար հետ խաչա կազմում, չէ՞։ Ցուկը նայա որ հենվում են, երբ որ նեղություն ա լինում, դժվարություն ա լինում, ծեր մարդիկ գիտեն դա ինչ բան ա։ Ես էլ մի ժամանակ տարիներ առաջ ինչ-որ հիվանդություն ունեի, այսպես ձեռնափայտով էի մանգալիս, կաշտը մեծ Փառք Աստծո, բայց ձեռնափայտով էի մանգալիս, սա ինձ օգնում էր, որպեսզի կարողանամ քայլել, սա ցուկն է, իսկ գավազանը նայա, որ կպում են ոչխարի կողքին, գլխին, որ հանկարծ ճանապարհից չշեղվի, սա շատ կարևոր է, սա խաչի նշանն է, որ մեկ-մեկ խաչի նշանը, խաչը մեկ-մեկ մենք պետք է օգտագործենք որպես հնարան, որպես ուրեմն որ մեր ոտքերը այս խաչի ճանապարհին պինդ լինեն, հանկարծ չսայթակենք, չգայթակղվենք, չընկնենք, եւ հաճախ էլ պետքա որպես գավազան օգտագործենք խաչի նշանը, պետքա օգտագործենք չարի դեմ, սատանայի դեմ, իր դիվային բոլոր զորությունների դեմ, ինչպես նաեւ երբ որ Աստված մեզ հարվածի, պետքա ուրախանանք, սա պետքա մխիթարություն լինի, խաչի նշանը, այս չարչարանքը, տարապանքը, որ շատ հաճախ Աստված տալիս է մեզ, պետք է մեզ համար մխիթարություն եւ ուրախություն լինի։ Եվ այդ ժամանակ մենք իմանանք, որ Աստված մեր հետ է, որովհետեւ ինքը խրատում է մեզ, առաջնորդում է մեզ եւ չի թողում, որ որթ մնանք։ Եվ ընդհանրապես ցուպը այսպես ուղիղ են պահում, չէ՞, այսինքն ուղայաց են պահում, իսկ գավազանը ուրեմն հորիզոնական են պահում։ Շատ հաճախ այս գավազանը կարա մեր վրա օգտագործվի մեր եղբայրների քույրերի կողմից, մենք պետք է սա Աստծո ընդունենք։ Ավետարանի մեջ առաջին Կորինթացիների 4:21-ին մեջ Պողոս Առաքելասմա հիմա ո՞նց գա ձեր հետ, ձեզ մոտ գավազանով թե սիրով։ Այսինքն Պողոս Առաքելը այդ գավազանը իր ձեռքներ էր, իշխանություն ուներ էլի հանդիմանելու, հարվածելու։ Աստված ուրեմն եկեղեցու ղեկավարներին այս իշխանությունը տալիս է, սա մեզ համար պետքա փրկության ուրեմն առիթ դառնա, ոչ թե եկեղեցուց ներվելու, հեռանալու եւ այլն։ Հաջորդ հատվածը, որ ուզում եմ միասին հիշենք, սա այն հատվածներ, այն քարներ, որտեղ Մովսեսը գավազանով հարվածեց եւ ջուր եկավ, չէ՞, եւ ամբողջ Իսրայելը եւ իրա հոտերը, ուրեմն այս ջուրը խմեցին անապատի մեջ։ Մենք գիտենք, որ Պողոս Առաքյալը մեկնում է այս հատվածը, ասելով այդ վեմը Քրիստոսներ, որը իրանց մեջ էր, եւ գիտենք, որ այդ վեմից, որ Մովսեսը գավազանով խփեց, այսինքն խաչի միջոցով ջուրը հանեց եւ իրաց ծարավը հագեցրեցին, մենք գիտենք սա Քրիստոսի խորհուրդն էր, Քրիստոսի կողքին էլ հարվածեցին, որից ջուր դուրս եկավ եւ արյուն դուրս եկավ, ջուրը եւ արյունը սա եկեղեցու քրիստոնյաների համար երկու կարեւորագույն խորհուրդներն են, այդ 7 խորհուրդներից, առանց որի փրկություն չկա, սամակրտությունն է եւ հաղորդությունը։ Ուրեմն մակարտության միջոցով մենք ծնվում ենք եւ դրա համար մկրտությունը մեկ անգամ, ասում եմ մեկ մկրտություն, մարդը մեկ անգամ է չէ ծնվում, հետո մեռնում է, այլ երկրորդ ծնունդ չունի, հոգեորապես էլ այսպես, մեկ անգամ մենք հոգեորապես ծնվում եկեղեցու գավազանից ջրի միջոցով, բայց երբ որ մարդը ծնվում է, անընդհատ ինքը սնվում է, չէ, հաղորդությունն էլ այսպես, անընդհատ մենք հաղորդություն ենք ընդունում, մի ժամանակ եկեղեցին ամեն օրը հաղորդություն տվել, բայց հիմա
այսպես տոնորերն են տալի, եւ ամեն կիրակի, որը ամեն կիրակի մեծ տոնն է, սա Քրիստոսի հարության տոնն է, եւ մենք պետք է գնանք եւ այս հաղորդությունը ունենանք, ովքեր որ մկրտված են, ովքեր որ հոգեվոր ծնունդ են ունեցել եկեղեցու մեջ, պետք է գնան եւ այս ծնունդը ստանան, հաղորդությունը, որ շատ կարեւոր է, եւ Քրիստոսի կողքից այդ արյունը եւ ջուրը, որ դուրս եկավ, ահա այս սրա միջոցով, մկրտության միջոցով եւ հաղորդության միջոցով է եկեղեցին ձևավորվում եւ ապրում, եւ Քրիստոսը ասում էր, եթե չուտեք իմ մարմինը, չխմեք իմ արյունը, ուրեմն կյանք չեք ունենա, ուրեմն մեր կյանքի համար շատ կարևոր է սա։ Ելիս գրքում 15-րդ գլխում գրված է մի պատմություն, երբ որ Իսրայելը դուրս եկավ, հասավ մի վայր, որտեղ ջրեր կար, եւ տեսան այդ ջրերը դառնահամ են, եւ դա դառնության պատճառով Մեռա դրեցին սա անունը, Մեռայի ջրերը, եւ այնտեղ տեսնում ենք, որ այդ ջրերը մահ էին բերում, եւ Իսրայելը շատ տրտընջեց, բողոքեց, եւ Մովսեսը աղոթք արեց, ասաց, Տեր Աստված, ինչ անեմ, եւ կարծում ենք, որ Տեր Աստված ասում է, մեկ փայտ ցույց տվեց նրան, եւ ասաց, այդ փայտը գցի այդ ջրերի մեջ, երբ որ գցեց այդ ջրերը, ուրեմն քաղցրան դարձան եւ խմեցին, եւ ուրեմն բան եղավ, կարողացան իրենց կյանքը շարունակել։ Սա մի խորհուրդ էր, որ խաչի միջոցով, մահվան միջոցով Քրիստոսը մահը խորտակեց, որովհետեւ այդ մեռայի ջրերը, այդ ջրերը մահ էին բերում, Քրիստոս եւ այդ փայտի միջոցով կտրված փայտն էլ է, գիտեք, կարևոր, որովհետեւ կտրված փայտը կյանք չունի, ինքը, չէ՞, փայտը կյանք ունի, երբ որ ծառի վրա, երբ որ սնվում է աղը, այդ, այսինքն մեռած մի բանով, մեռած ջրերը, մահ բերող ջրերը կյանք դարձրեց, սա Քրիստոսի խաչի խորհուրդն էր, որը կտրված էր խաչը, գիտեք, եւ այս մեռած գործիքով, այսպես ասած, հա, սա Քրիստոս այդ խաչի վրա, այդ փայտի վրա խաչի մահվան մահը խորտակեց, եւ մեր կյանքը, որը դառնացած էր հենց այդ մահվանով, մեր կյանքը դառնացած է, մարդկության կյանքը դառնացած է, մարդը ամբողջ աշխարհն էլ վայելի, իր ուզած ամեն ինչ անի, կամ ուրիշ բան իր ուզածը չանի, բան ինչ են ուզում անի կամ չանի, ինչ մեկ դառնություն կա իր մեջ, սա մահն է, չէ, որտեվ մարդը գիտի, իշքան էլ մոռանա, մեկ է հիշումա, որ ինքը մի օր մեռնելու է, այս ամեն ինչը թողելու է, սա դառնություն է, սա այսպես մի, եւ մեր կյանքը իրականության մեջ մահաբեր մի բան է, բայց խաչով Տեր Հիսուսը այս հարցը լուծեց, մահը վերացավ, հիմա մահ չկա, քրիստոնյաների համար, ովքեր ապավինում են խաչի, այս մահը ուրախություն է, չէ, մենք սպասում ենք, երբ պիտի մեռնենք, գնանք Քրիստոսի մոտ, եթե մենք հավատում ենք եւ քրիստոնյա ենք, մենք այսպես մահը մեր համար վերացավ, Քրիստոսը իր մահվան միջոցով մահը վերացրեց, այս դառնությունը, այս կյանքի դառնությունը, ուրեմն քաղցրության փոխեց։ Հաջորդ խորհուրդը, որ այս մեռայի ջրերը, այս դառնահամ ջրերը քաղցրացան, սա էր, որ մինչև խաչը, մինչև Քրիստոսը եւ Քրիստոսի ավետարանի տարածումը, ամբողջ աշխարհը այսպեսի դառնության, հեթանոսության, այսպես անհավատության դառնության մեջ էր, բայց երբ որ խաչի միջոցով կատարվեց այս փրկագործությունը, այս փրկագնումը Քրիստոսի միջոցով, աշխարհը կամաց-կամաց վերափոխվեց, ուրեմն քրիստոնեական քաղցրության, եւ հիշեք, որ Քրիստոսը ինչ խմեց խաչի վրա, լեղի եւ քացար, չէ՞, այո, սա շատ շատ կարևոր է, ինքը չարչարվեց, ինքը այդ ամբողջ դառնությունը, մահվան դառնությունը, այդ կյանքի այս չարչարանքները ամեն բան վերցրեց իր վրա, որպեսզի դրանից հետո, ուրեմն մենք նույնիսկ չարչարանքների մեջ, նույնիսկ դժվարությունների մեջ քաղցրություն ունենանք, եւ իրոք այսպես է, եթե մենք ճշմարիտ քրիստոնյաներ ենք, մենք հենց այսպես կարող ենք հասկանալ, մենք ճշմարիտ քրիստոնյա ենք, թե չէ, երբ որ դառնություն ունենք, նեղություն ունենք, տեսնենք այս չարչարանքի նեղության մեջ մենք ինչպես ենք հասկացնում, հեթանոսների նման այսպես դառնությունով, դժվարությունով ենք հասկացնում, թե ուրեմն նախընտրում ենք ավելի Քրիստոսի համար, քրիստոնեության համար ավելի նախընտրում ենք չարչարվելը, նեղություն քաշելը, թե մեղավորների հետ հաճույքներ վայելելը։ Հենց Հիսուսը Մատթեոսի ավետարանի մեջ, որ կարդան լեռան քարոզի մեջ, այդպես էլ ասում է, Մատթեոսի ավետարանը լեռան քարոզի մեջ Հիսուսը ասում է,
Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ ին պատճառով ձեր մասին ստելով ամեն տեսակ չար բան ասեն, ցնցացեք եւ ուրախ եղեք, որովհետեւ ձեր վարչատրությունը մեծ է երկնքի մեջ, քանի որ այսպես հալածեցին ձեզանից առաջ եղած մարգարեներին։ Տեսեք հալածանքը, չարչարանքը, նեղությունը, որ դառնություն էր, նույնիսկ դառնություն էր Իսրայելի շատ, այսպես Իսրայելի մեջ, որովհետև ովքեր որ այսպես Դավթի նման կամ մեծ մարգարեների նման չէին հասկացել Քրիստոսի փրկագնությունը, իրանց հոգեով չէին տեսել փրկագնությունը, իրանց համար էլի դառնություն էր։ Եթե չեք հավատում, հիշեք բանը, Սողոմոնի գրած աջողվող գիրքը, ունայնություն ունայնությանց, ամեն ինչ ունայն է, ինք ամեն բան փորձեց, ամեն հարստություն, ամեն հաճույք, եւ վերջում հասկացավ, որ ամեն ինչ ունայն է, ամեն ինչի մեջ դառնություն կա, ամեն ինչի մեջ դատարկություն կա, ունայնություն կա, մարդը չի կարողանում հաճույք ստանալ այս երկիրը, շատ կարճ է տևում, մարդը միշտ հոգնում է, ամեն ինչից հոգնում է, գիտի, որ մի օր մեռնելու է, այս ամեն ինչը կորցնելու է, բայց ահա Քրիստոսի խաչի միջոցով այս ամեն դառնությունը, այս ամեն նեղությունը, ասում է Երանի ձեզ, ցնցացեք, ուրախ եղեք, տեսեք անմիջապես փոխվում է խաղցության, երբ է մարդ ուրախ, երբ է ցնցում, երբ որ իր կյանքը խաղցրա, հաճելի է իր, ահա այս խաչի կյանքն էր, որ Քրիստոսը մեզ տվեց որպես ուրախության գործիք, ցնցության գործիք, նեղությունների մեջ համբերելու, ոչ միայն համբերելու, այլև ուրախանալու և հասկանալու, որ եթե Քրիստոսի հետ չարչարվեցինք, Քրիստոսին չարչարանակից եղանք, իրա փառքին էլ մի օր ուրեմն պետք է մասնակից դառնանք, ինչպես ասում է Սուրբ Պողոս Աղաքյալը։ Եվ եթե հիշում եք, քարոզը սկսեցի մեկ պատմությունով այդ թվոց գրքից, այդ 273-ը եւ 5 սիկլը, Քրիստոսի 5 վերքերը։ Նորից վերջացնենք թվոց գրքով, նորից այս մեկ, ուրեմն վերջի խաչի նշանով, որը ես նորից երիտասարդ ժամանակ լսել էի Համլետ Եղբորից, եւ մի անգամ Իռլանդիայից մեկ շատ հայտնի, այսպես Իռլանդիայում շատ հայտնի մեկն էր եկել, որը քրիստոնյա, հայտնի քրիստոնյա, եկել էր Երևան, ես իր հետ խոսում էի, կաֆեում նստած էինք, Վերնիսաժի մոտ կաֆե կար, գնացել էինք Վերնիսաժ, ինքը իր այդպես բան էր առնում, էլի, Սյուրիներ ոնց այլ, ուշանվերներ բան էր առնում իր ընտանիքի համար, այդպես նստեցինք սուրճ բան խմելու, զրուցեցինք, ինքը ասեց, ինչ եք դուք առաքելականն էիք, խաչ գցում բան, այսպես ինչ եք խաչեր դնում, այսպես պատմեցի իրան, քանի որ ինքը բողոքական էր, պատմեցի և այս պատմությունը, որ Համլետ Եղբայրը ինձ պատմել էր, իրան պատմեցի, որ ինքը շատ-շատ զարմացավ, մեծ աստվածաբան մարդ էր, բայց երբեք չէր բանալու։ Այս խաչի պատմությունը սա է, որ թվոց գրքում գրված է, թե Իսրայելի բանակը ինչպես պետք է շարժվի։ Աստված հստակ ասում է, սկզբում կլինի Հուդան, հետո Կորկես ցեղը, այն ցեղը, հա, այստեղ կլինի, ես եթե հիշում եք այդ պատմությունը, համարյա այս խաչն է մոտավորապես, բայց դուք տեսած կլինեք, ես նկարեմ թղթի վրա, ցույց տամ, ես նկարելուց լավ չեմ, բայց էսի հեշտ է, տեսած կլինեք, չես ես նշան բոլորին, հա, Երևում խաչը եւ ես ամեն անկյունում խաչ նորից, սա հենց էս նշաններ, որ Աստված ասում էր, որ Իսրայելը պետք է գնա, երբ որ երկնքից նայում էր Աստված, էս էր տեսնում այդ Իսրայելի բանակը, որ գնում էր, բայց նաև նկարում են այսպես, եթե կարողանամ իհարկե նկարել, չէ, չեմ կարող, կներեք, էլի նկարելու շատ վատ են, բայց ձեռքով ցույց կտա, այսպես կլոր բաներ կա, չէ, խաչի տեսանիքի ուրիշ է, այսպես կլորը, համարյա հավասար, այսպես կլորը, այո, շատ, նաև այս նշանը, կամ այս նշանը, կամ ավելի ճիշտ կլինի հենց այդ երկուսը իրար հետ, խաչը և կողքը այդ բաները, սա խաչի նշաններ, մի խոսքով, սա խաչի նշաններ, որ Աստված երկնքից նայում էր և տեսնում էր Իսրայելը, Իսրայելին նայելուց ինչ էր տեսնում, խաչ էր տեսնում, խաչ էր տեսնում և ամեն անկյունում հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք, խաչ, ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ սա ինձ խաչի ճանապարհն էր և ընթանում էր, չէ Իսրայելը,
Եթեոր բանակ էին դնում, այսպես չէ, եթեոր քայլում էին, գնում էին դեպի այդ խոստացված երկիրը, սա խաչի ճանապարհն էր, միայն խաչով կարող ես մտնել խոստացված երկիրը։ Եվ ոչ միայն սա, այլ միայն խաչով մենք կարող ենք ամբողջ աշխարհը գրավել։ Հյուսիսը, հարավը, արևելքը, արևմուտքը, խաչի նշանով է միայն հնարավոր ուրեմն գրավել։ Եվ այս խաչի նշանը, այս խաչի բանակը, որ գնում էր Իսրայելի բանակը, մեջտեղում ուխտի տապանակն էր։ Չէ՞, ուխտի տապանակը մեջտեղում էր եւ այսպես խաչի նշանն էր։ Եվ ուխտի տապանակի մեջ երեք կարևորագույն բան կային. Ահարոնի ծաղկած գավազանը, մանանան, չէ՞, սափորով մանանա, եւ 10 պատվիրանները, երկու քարե տախտակներ։ Այս բոլորը Աստծո խոսքի խորհուրդներն էին, եւ մարմնացած Աստծո խոսքն էլ գիտենք Հիսուսն է, չէ՞։ Սկզբում էր բանը, եւ բանը մարմին դարձավ։ Սկզբում էր խոսքը։ Երկու տախտակները կամ Աստծո օրենքը, սա 5 եւ 9 կտակարաններն են, Աստծո խոսքը, գրված խոսքը, մենք էլ գրված խոսք ունենք, ահա, մեր գրված խոսքը Աստվածաշունչ Մատթյանը, չէ՞։ Մեր Աստվածաշունչ Մատթյանը մենք ունենք, եւ Քրիստոսը մարմնացյալ խոսքն է, Աստծո գրավոր խոսքն ունենք, եւ Քրիստոս եւ այս ամբողջ գրավոր խոսքը խոսում է ճշմարիտ խոսքի մասին, Քրիստոսի մասին։ Երկրորդ, մանանայով սափորը, մանանան երկնքից իջած մեկ հաց էր, որ Իսրայելը ուտում էր, որպեսզի չմեռներ, մինչև հասնեին այդ իրանց այդ խոստացված երկիրը։ Սա նույնպես Քրիստոսի խորհուրդն էր, Քրիստոս ասում է, ձեր հայրերը մանանան կերան եւ մեռան, չէ՞, բայց ովքեր ուտեն իմ մարմինը եւ խմեն իմ արյունը, հավիտյան չեն մեռնի, չէ՞։ Այսինքն ճշմարիտ կերակուրը, դա ճշմարիտ կերակուրի խորհուրդն էր, ճշմարիտ կերակուրը Հիսուսն ինքն էր, որը մենք ուտում ենք այստեղ հաղորդության ժամանակ, մեր հոգևոր կյանքը այսպես կենթանի պահելու համար, մինչև որ մտնենք խոստացված երկիրը հավիտենական կյանքի մեջ։ Եվ երրորդն ինչ էր, ծաղկած գավազան Ահարոնի, չէ՞, որը արդեն խոսեցինք սրա մասին, նորից Քրիստոսի խորհուրդն էր, Քրիստոսի խաչի խորհուրդն էր։ Ահա, սիրելի քույրերս, ես որ կարդացի այս գիրքը, այս խաչի նշանները, շատ զարմացա, որ ինչերի մեջ կարան ինչ նշաններ տեսնեն, եւ ընդամենը առանձնացրեցի Մովսեսի հետ կապված այս մի քանի փոքրիկ հատվածները, եւ այդ Մովսեսի մասին էլ ավելի շատ էր գրած, քանի թե ես առանձնացրել եմ, ուղղակի ուզեցա էգոիստ չլինեմ, մենակ ես չկարդամ եւ ուրախանամ, ձեզ հետ էլ կիսվեմ, եւ ինչպես Համլետ եղբայրն ասում էր, ես կարդացի Թվոց գրքի մեջ 273-ը, եւ ինչ-որ բան փոխվեց իմ մեջ, միգուցե մենք էլ այս բանը լսելով ինչ-որ բան փոխվի մեր մեջ, եւ ավելի ուշադիր կարդանք Աստծո խոսքը, ձանձրալու չլինի, եւ ամեն կարդալուց առաջ աղոթ քանենք, ասենք, Տեր Աստված, բացիր իմ աչքերը, որպեսզի քո օրենքից, քո սուրբ խոսքից հրաշքներ տեսնեմ, թող Փառաւորի ամենասուրբ երրորդությունը այլը ոգին եւ սուրբ ոգին։ Ամեն։